աստիճանի ներ բարձր։ Ասման եկեք աստիճանի մեջ, բարձր։ Եկեք աստիճանի մեջ։ Օ՜, իստի։ Պատրաստեք, պատրաստեք։ Ամերիկյան այդ գաղտնիության բաղայ։ Ես չհասկացա։ Դե քանի որ գաղտնի է, տեսեք, քրեական դատավարության օրենսգիրքը ինչ է ասում, ասում է, եթե ինչ որ մի հարց պետքա քննարկել դրամփակ անցնելու կամ չանցնելու մասին, ինչ որ հանգամանք է առաջացել, դա նույնպես քննարկվում է դրամփակ։ Հիմա եթե դրամբաց լիներ, իմաստ չէր լինի քննարկումը։ Ընդհանրապես կարող եմ ասել, որ քննարկման արդյունքում դատարանը որոշեց դրամփակ դատական ռեժիմի չանցնել։ Դա լավ է, այսինքն այս քննությունը դրամփակ չտանել։ Հա, այսինքն դատարանը կողմերի հետ քննարկեց մի հանգամանք, որի բովանդակությունը բացահայտել չեմ կարող, որի հիման վրա կողմերի կարծիքներն էր ուզում լսել, արդյոք ճիշտ չի լինի արդյոք դրամփակ շարունակել։ Բայց այս գործի մեջ դրամփակության առիթը ո՞րը կա։ Դե հիմա եկեք բավարարվենք նրանով, որ դատարանը որոշեց շարունակել դրամբաց դատական ռեժիմով։ Թե դատարանի որոշմանը ինչպես է։ Գնահատում ենք, որ դատարանը կողմերի հետ քննարկում է այն հանգամանքները, որոնք որ թեկուզ փոքր քննարկման այսպես ենթակայությունն են, դա գնահատելի է, եւ մենք որևէ քննադատելի բան չենք տեսնում այդ այն քննարկման մեջ, որտեղի ունեցա։ Պարոն Մելիքյան, դատարանի որոշման ինքնաբացարկը մերժելու հետ կապված ինչպես եք վերաբերվում։ Ինքնաբացարկը ներկայացվեց շատ բաց եւ թափանցիկ, նշվեց ինքնաբացարկի հիմքերը, նշվեցին եւ ինքնաբացարկի միջնորդությունը կարեւոր էր, ոչ թե նպատակուններ, ոչ միակ նպատակային չէր, որ դատարանը բավարարեր, ես շատ բաց եմ ասացի։ Դատարանի բավարարման դեպքում մենք առանձնապես երաշխիքներ չունենք, որ հաջորդ դատավորը այսպես շատ ավելի լավն է լինելու կամ ընդհանրապես ավելի լավն է լինելու, մենք երաշխիք չունենք, բայց անհրաժեշտ է այս հանգամանքի մասին խոսել, որովհետև արկա էր ձևակերպում, հնարավոր է դատարանը դրան ուշադրություն չէր դարձրել, որ այդ ձևակերպումը տալով մեր համար կարևորագույն հարցի փաստորեն լուծում է տալի։ Դատարանը մերժելով բացարկը փաստորեն հաստատեց, որ ինքը այդ հարցում չունի կանխակալ մոտեցում։ Այս փուլում դա մեզ բավարարում է։ Այս փուլը ես հասկանամ էլի, մի քիչ դժվար հասկացա այդ դատական ընթացքում։ Բացատրեմ, Դորիս։ Չէ, ես հարցնեմ, տեսեք, ճիշտ եմ հասկացել։ Դուք պնդում էիք, որ դատավորը կանխակալ վերաբերմունք ուներ ձևակերպումների հետ կապված տնային կալանք ընտրելիս։ Կարևոր չի, որ փաստաթղթում, սա էական չի։ Փաստաթղթերից, այո, տվյալ դեպքում տնային կալանք ընտրելու մասին որոշման մեջ, բայց էական չի դա, կարող է ցանկացած այլ որոշում լինել։ Դատարանը ուղիղ սևով սպիտակի վրա գրել էր, որ արարքը կատարվել է քաղաքական հայացքներով պայմանավորված։ Մենք պնդում ենք, որ այս մեղադրանքի այս էլեմենտը մեր համար վիճելի է։ Մենք չենք տեսնում այստեղ քաղաքական հայացքներով պայմանավորված արարք, մենք տեսնում ենք այստեղ քաղաքացի իշխանություն հարաբերություն, այլ ոչ թե տարբեր քաղաքական հայացքներ։ Տեսեք, եթե մենք խոսենք օրինակ 20-ականների վերջի իմ գործընկեր Տիգրան Աթանեսյանին, չեմ հասնի իհարկե պատմական օրինակներում, բայց այս օրինակը ինձ հուշեց իմ պատմաբան ընկերներից մեկը 20-ականների վերջին, 30-ականների սկզբին Գերմանիայում, որը դեռ չէր դարձել ֆաշիստական։ Իշխանությունը բոլորովին այլ ուժեր եւ կային երկու իշխանական չհանդիսացող ուժեր՝ կոմունիստները եւ այսպես կոչված ստացիստները, եւ իրանք իրար նկատմամբ ճշտամանք էին տածում։ Այդ ուժերի մեջ, որ ինչ-որ ճշտամական գործողություններ լինեն, հասկանալի կլինեն քաղաքական հայացքներով պայմանավորված։ Բայց երբ քաղաքացին, որը չի հանդիսանում որևէ քաղաքական ուժի անդամ, ել չեմ ասում ղեկավար անդամ, չի հանդիսանում opinion leader, չի, այսինքն հասարակական կարծիքի առաջատար, որ հասարակական շարժման առաջնորդ, սովորական քաղաքացի է, սովորական է, շատ մեզ նայող մարդկանց 99% պես սովորական քաղաքացի է, որ ամեն օր իր հացի խնդիրն է լուծում, մի բան ստացվում, մի բան չի ստացվում, ինչ որ միտեղ գործ է գտնում, մի քանի ամիս հետո դուրս է գալի, մի ուրիշ տեղ։ Սովորական քաղաքացին իր արտահայտությունն է, իր ձևա, իր վերաբերմունքն է հայտնում իշխանությանը, այլ ոչ թե ինչ որ քաղաքական պատճառով։ Իշխանություն քաղաքացի հարաբերությունն է այստեղ, սա սկզբունքային նշանակություն ունի։ Ես չեմ բացառում նաև, որ դրան այդքան մեծ ուշադրություն չէր դարձվել, սա է հարցը։ Պարոն Մելիքյան, այսինքն քաղաքական հայացքների խնդիրը չի։ Այդ հանգամանքը ծանրացնում է մեղադրանքը։ Այդ հանգամանքը ոչ թե ծանրացնում է, այլ առանց այդ հանգամանքի հանցանք չկա։ Առանց այդ հանգամանքի հանցանք չկա, դա հանցակազմի պարտադիր հատկանիշ է։ Պատկերացրեք, երկու հոդվածով է ասում, խուլիգանություն, մյուսնել ճշտամանք հարուցելը, հրահրելը, այդ հոդվածը, որով որ մի քանի Արմեն Գրիգորյանն էր լուսավորել այդ հոդվածով,
Նարեկ Մալյանը դրանով դատվեց, այդ հոդվացի մասին է խոսքը, որ հազվադեպ է կիրառվում, այստեղ մենք պնդում ենք, որ քաղաք, ինչպես էլ մյուս դեպքերում ենք պնդել, երբ որ դու իշխանություններին թեկուս կոշտ քննադատում ես, այստեղ խնդիրը քաղաքական հայացքները չեն, այստեղ խնդիրը քաղաքացի իշխանություն հարաբերությունն է։ Այ եթե այս կներեք հատկապես երբ դու քաղաքական որևէ ուժի անդամ ես։ Այ եթե այդ հոդվածը չլինի, խուլիգանությունից բացի երկրորդ հոդվածը չլինի, նշանակում է քաղաքական դիրքորոշում ունեցող մարդկանց միջադեպ չի եղել, ճիշտ եմ հասկանում, թե միայն խուլիգանությունն է։ Չէ, երկու հոդված է, շտամանքի հոդվածը վերաբերվում է նրան, ինչպես եւ Մալյանի դեպքում, ինչպես որին 1 տարի ժամկետով դատապարտեցին, հիմա վերակնիչին ենք մենք սպասում, ինչպես Արմեն Գրիգորյանի դեպքում, այս հոդվածը սկսեց իշխանությունը օգտագործել իր դեմ կոշտ քննադատողների դեմ։ Կոշտ քննադատողներ եղել են ներողություն նաեւ այդ ձեր հատկապես լսարանում շատ չսիրած նախկինների օրոք, բայց ով էր այդ մարդկանց դատում։ Այդ կոշտ քննադատությունը ինչքան են եղել նման հայ հոյակներով եւ այլնով քննադատություն, դատում են այդ մարդկանց։ Հիմա այս հանցակազմը, որը կարևոր հանցակազմ է, այս դեպքերի համար չի։ Այ դա պետք է հոդվածը չլինի, գոնե դա նկատի ունեք, որովհետև չկա քաղաքական։ Մենք այսպես պայքարում ենք այս հանցակազմի դեմ։ Մյուս հանցակազմի դեմ էլ այլ կերպ ենք պայքարելու, դա դուք կտեսնեք։ Մենք երկու մեղադրանքներ չենք ընդունում, մենք չենք ընդունում, որ այստեղ արկա է ոչ խուլիգանություն, ոչ էլ թշնամանքի հրահրման այս հոդվածը, որը ներկայացվել է 329-ը, երկուսն էլ չենք ընդունում։ Բայց կոնկրետ այն ինքնաբացարկը, որ ներկայացրեցի, դա վերաբերում էր երկրորդ հանցակազմին, խուլիգանության հետ կապ չունի։ Բայց միևնույն դատավորը մերժեց։ Դատավորը մերժեց, բայց նորից ասեմ, մեր խնդիրը նա չէր, մեր միակ խնդիրը նա չէր, մենք պետք է այդ հարցը բարձրաձայնենք, դրա դատավորական եղանակը բացարձակներ։ Այսինքն մենք դատավորի ուշադրություն հրավերեցինք, որ ձեր ձևակերպումը այդպիսի տպավորություն է մեր մոտ ստեղծել, փառատեք այդ տպավորությունը կամ ասեք, որ այո, ես ուզում եմ համոզմունք և դուրս եմ գալիս։ Պարոն Մելիքյանը այդ վիդեոմ ասում է հակահայ վիժվազք, ժեղ, բիձա, դրանք վիրավորական արտահայտություններ չեն։ Վիրավորական արտահայտությունները եւ հանցագործությունը դրանք տարբեր բաներ են։ Բնականաբար վիրավորական արտահայտություններ են, դա ոչ մեկ չի ժխտում։ Իհարկե վիրավորական արտահայտություններ են։ Վիրավորական արտահայտությունները, վիրավորական արտահայտությունները ինքնին հանցակազմ չի կազմում։ Այս հանցակազմի համար լրացուցիչ էլեմենտներ են պետք, որոնց մասին մենք խոսենք։ Եվ նորից ասեմ, եվրոպական դատարանը ունի շատ հստակ դիրքորոշում, որ իշխող քաղաքական, այսինքն իշխող պետական իշխանություն ունեցող մարդիկ չմոռանանք, որ այդ նույն մարդը հարկեր է ստանում հենց Սամվելի վճարած հարկերից։ Հարկատունները, այդ կոնցեպտը կա նույն Միացյալ Նահանգներում, Եվրոպայում։ Եթե դու պետական պաշտոնատար ես, պետք է ավելի զսպված լինես։ Այո, քեզ կարող են վիրավորել, կարող է ցնցող խոսք ասեն, կարող են նաև վիրավորեն, իհարկե։ Բայց այդպես է, իշխանությունը փաթեթ է, ունի դրական կողմ, ունի բացասական կողմ, պետք է զսպված լինել։ Դե հիմա կարող ենք տարբեր անուններ տալ, բայց դժվար է չհամաձայնվել նրա հետ, որ որևէ անձի համար այդպիսի արտահայտություններ իր հասցեին լսելը, դա հաճելի չէ, այսինքն դա վիրավորական խուլիգանություն չէ այս դեպքում, ինչպես դուք եք։ Իհարկե, առավել եւս խուլիգանություն չէ, առավել եւս խուլիգանություն չէ։ Խուլիգանության հանցակազմը հիմա դարձել են, գիտեք ինչ, ինչը ուրիշ հանցակազմի մեջ չի տեղավորվում, խուլիգանություն են անունը դնում։ Այս հանցակազմը ի սկզբանե խուլիգանությամբ հարուցվեց, հետո նոր ավելացվեց մյուսը։ Կներեք, այն դեպքում, երբ 2011-12-13 թվականին հսկայական գործեր արելի Ոճրաբեկ դատարանը, որպեսզի խուլիգանությունը մարդկային տեսքի բերի, որ խուլիգանությունը պետք է խուլիգանական շարժառիթ ունենա, այդ բոլորը ասել տեսել ենք, այն լղտինները, որ իրենց պահում են, այդ է խուլիգանական շարժառիթը։ Եթե դու ունես քաղաքական շարժառիթ, ունես անձնական շարժառիթ, անձնական թշնամանք, քաղաքական տարբեր հայացքներ կամ օրինակ ինչպես այս դեպքում է, քո իշխանության, քո կողմից ընտրված իշխանության ներկայացուցչի նկատմամբ դու իրականացնում ես պարսավանքի գործողություն, որը նորից ասեմ, իդեպ ասենք ինչ չի եղել այդտեղ։ Այդտեղ չի եղել այսպես հայ հոյանք, չի եղել հայ հոյանք, այսինքն այդ որ դումածը չէ, սերական բնույթի հայ հոյանք, այդպեսի արտահայտություն չի եղել, մատով չի կպել, տեսանյութում երևում է, չէ՞։ Այսինքն որոշակի սահմաններում մարդը չի անցել այդ սահմանները։ Գնացեք ցանկացած եվրոպական երկրում, հարյուրավոր այդպիսի բաներ կտեսնեք, այդ որին են տանում փակում, հենց մտած խոշտանգում, հենց խոշտանգման գործներ քնեցնում։ Մեղադրյալ չկա այսօր ասացին։ Չկա, եւ ես չեմ ակնկալում, որ այս իշխանությունները ունակ են իրանք իրենց պատժել մեղադրյալներ այդտեղ դնել։ Այդ նույն տրամաբանության մեջ է։ Լավ։ Քանի առիթ է եկել, հիշում եք վերջին անգամ ասացիք, չգիտեք, առերես վել է Սամվել Վարդանյանը ուղեկցու այդ ոստիկանների հետ։ Ասել եմ, չգիտեմ։ Չէ, ես մի ամիս առաջ էր դա։ Հա, այն ժամանակ երևի չէին առերես, հիմա առ այո, առերես ու տեղի ունեն, ասել մենք։ Այո։ Ոստիկանի հետ բան ունի։ Այո, այո։
Պարոն Մելիքյան, դուք նաև խնդրահարույց եք ստանդարտ։ Վարրեսումներ տեղի են մեզ, այո։ Հաշվում նշվեց, որ Սամվել Վարդանյանը փաստորեն նայ կալանքի տակ է, բայց իր սեփական այգի չի կարողանում, հա, դուք ստանդարտ։ Հիմա արդեն կարողանում է, դա պայմանավորված էր այն հանգամանքով, որ նույն այգում կցակառույցում վարձով էր տալիս։ Հիմա այդ վարձով մարդը դուրս եկավ հունիսի 1-ով, այսինքն մարդիկ պետք է ընտրեին, ինքը իր այգի դուրս գալու հնարավորություն ստանա, թե այդ եկամուտ ունենա։ Բարդ բան է, շատ վատ վիճակում է Սամվել Վարդանյանը։ Այս առումով մեր միջնորդությունները հետաձգվեցին մինչև հուլիսի 3-ը։ Պարոն Մելիքյան, առերեսումները ոստիկանների հետ, ի վերջո ինչի են հանգել։ Ես չեմ ուզում բովանդակության մասին խոսել, ոչ թե այն պատճառով, որ մենք ունենք այդտեղ արգելք, ուղղակի ես չեմ ուզում այսպես չնայած մեզ արգելք դրված չէ այս հարցում, բայց ես ճիշտ չեմ համարում դրա մասին խոսել որոշ նկատառումներից ելնելով։ Նա քնչական մարմինը պետք է այդ հարցերին պատասխանի։ Մենք ամեն դեպքում կարող ենք արձանագրել, որ այո, եղել են առերեսումներ։ Եվ առերեսումներից հետո որևէ այլ գործողություն, այդ առերեսումների արդյունքում դուք որպես Սամվել Վարդանյանի ներկայացուցիչ համոզվեցիք, հարց եմ տալիս, որ այդ ուղեկցող ոստիկանները դերակատարություն ունեն տեղի ունեցածի մեջ։ Ես համոզվեցի թե ոչ, այո, ես համոզվեցի։ Այսինքն իրենք լավ էլ իմացել են, հատուկ են արել։ Դուք հարցնում եք, ես համոզվեցի թե չէ, պատասխանում եմ, որ այո, համոզվեցի։ Շնորհակալություն, պարոն։ Ես համոզվեցի։ Հաջորդ։